Այսօր Մոսկվայում ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ տեղի ունեցել Նորնախիջևանի և Ռուսահայոց թեմի առաջնորդանիստ Մայր եկեղեցու Մատուռի բացումը։ Մայր եկեղեցու համալիրը բաղկացած է բուն տաճարից, Մատուռից, կրթամշակութային կենտրոնից և, որ ամենակարևորն է, հյուրանոցային հատվածից։ Եկեղեցին կառուցում է Ռուսաստանը բնակ հայ գործարարների միջոցներով, շինաշխատանքների վրա կծախսվի ավելի քան $50 միլիոն։ Մոսկվայից պատմում է Վահե Ավանեսյանը։ Նորնախիջևանի և Ռուսահայոց թեմի Մայր եկեղեցու շինարարությունը շարունակվում է մոտ 10 տարի, և Մատուռի այսօրվա բացումը նշանակում է այդ երկար ու ձիգ, բայց մեծ կարևորություն ունեցող ձեռնարկի հաջող ավարտը։ Դեռ անելիքները շատ են, բայց այս ամփոփումը հուսադրող մի քայլ է, որ պետք է բոլորին ոգևորի շարունակել սկսված գործը։ Դժվարությունները նաև նախանձախնդրության արդյունք են, որպեսզի ձեռնարկվող աշխատանքը լինի առավել շքեղ, համահունջ իրենց սպասումներին, համահունջ իրենց ցանկություններին։ Եկեղեցու շինարարությունը իրականություն դարձնելու համար վեհապարը նախ շնորհակալություն է հայտնում Մոսկվայի կառավարությանը, որ տրամադրել է մեծ տարածքը, ապա նաև հայ գործարարներին, որոնք ճգնաժամի պայմաններում չեն դադարեցնում օգնությունը։ Տարիներ առաջ նախաձեռնված աշխատանքը առաջնորդանիստ կենտրոնի մոտենում է իր ավարտին, և այսօր մենք փոծեցինք նորակառույց մատրան գմբեթի խաչը, որը արդեն տեղադրվեց գմբեթի վրա, որպես նշան հաղթության մեր հավատքի։ Կառուցվող եկեղեցին բացառիկ է իր չափերով և ֆունկցիոնալ հնարավորություններով։ Եկեղեցու գմբեթի տրամագիծն իր մեծությամբ նմանը չունի ողջ աշխարհում։ Այսօր Մոսկվայի մոծված Մատուռը ըստ նախնական պլանների պետք է լիներ Մոսկվայի գլխավոր հայկական եկեղեցին, սակայն երբ թեմի առաջնորդ դարձավ Եզրաս Սրբազան Ներսիսյանը, պլանները ամբողջովին փոխվեցին, եկեղեցին դարձավ Մատուռ, իսկ Մայր տաճարն այժմ ունի ահա այսպիսի տեսք։ Վահե Ավանեսյան, Նիկիտա Սալավյով, Մոսկվայից, հատուկ հորիզոնի համար։ Իդեպ հայկական եկեղեցի է կառուցվում նաև Ռուսաստանի Ստավրոպոլ քաղաքում։ Ստավրոպոլի հայերը որոշել են կառուցել քաղաքում նոր եկեղեցի, պահպանելով հնի տեսքն ու անվանումը։ 1836 թվականին կառուցած եկեղեցին քանդվել է խորհրդային տարիներին։ Եկեղեցու շինարարությունն ընդնանում է ամբողջ թափով, իսկ այսօր օծվել են եկեղեցու զանգերն ու խաչերը։ Այս մասին պատմող ռեպորտաժը Հորիզոնի հավելվածում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, լավ եղեք և հաջողակ։ Հյուսիսային Կովկասի տնտեսական կենտրոնում Ստավրոպոլ քաղաքում ապրում են 30,000-ից ավելի հայեր։ Հայերն այստեղ քանակով երկրորդն են ռուսներից հետո և համարվում են քաղաքի համահիմնադիր ազգերից։ Առաջին հայկական բնակավայրերը Ստավրոպոլում հայտնվեցին 19-րդ դարի առաջին կեսին, եկատերինակ այս ուղու բարձր հովանավորությամբ։ Այսպիսով հույսում էին հայերի օգնությամբ աշխուրացնել Հյուսիսային Կովկասի տնտեսությունը և զարգացնել քաղաքը։ Սակայն խորհրդային տարիներին հայկական ներկայությունը գրեթե վերացվել է։ 1836 թվականին կառուցված եկեղեցին քանդվել է, իսկ հայկական փողոցը վերանվանվել է Շահումյանի անվան ու բավական սահմանափակվել։ Այժմ Ստավրոպոլի հայերը որոշել են կառուցել նոր եկեղեցի, պահպանելով հնի տեսքն ու անվանումը։ Կառուցվող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին իր շուրջ է համախմբել Ստավրոպոլի հայությանը։ Այս մեջ շինարարությունը պահանջում է ամենօրյա ուշադրություն և խոշոր ֆինանսական ներդրումներ, որոնց մեծ մասը հոգում է քաղաքի ամենահայտնի բարերար Ժիրիկ Մխոյանը։ Նա եկեղեցու հետ է հիմքը փորելուց մինչև այսօր, երբ օծվում են զանգերը և խաչերը, սակայն մինչև օծումը և տեղադրումը համաձայն քրիստոնեական կանոնների մատուցվում է պատարագ Մատուռի մեջ, որն առայժմ փոխարինում է եկեղեցուն։ Պատարագի ավարտից հետո հայ առաքելական եկեղեցու հարավային Ռուսաստանի թեմի առաջնորդ Սրբազան Մովսեսի գլխավորությամբ ներկաներն ուղղվում են դեպի բակ, որտեղ օթման են սպասում երկու խաչեր և 7 զանգեր։ Այսօր Ստավրոպոլի նորակառույց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուն կողքում են 7 զանգեր, նրանցից ամենածանրը կշռում է 700 կիլոգրամ, իսկ ամենատեթևը ընդամենը 100 կիլոգրամ։ Խաչերն ու զանգերը քահանաները նախ մաքրում են օրհնված ջրով, ապա Սրբազան հայրը համապատասխան աղոթներից հետո սկսում է օծման արարողությունը, թեև եղանակը բավական անբարենպաստ էր, բայց ոչ մի պահ անգամ չեն շեղվում արարողակարգից։ Աղոթների ուղեկցությամբ խաչերի ամեն մի թևը օծվում է սուրբ նյուրոնով,
Ոսման պահին քաչերը պահելու պատվավոր պարտականությունը վստահվում է գլխավոր բարերարին Ժիրիկ Մխոյանին։ Նույն կերպ ոցվում են և զանգերը։ Սակայն սա էլ դեռ ավարտը չէ, վերադառնալով մատուռ Մոսես Սրբազանը ներկաներին բացատրում է օրվա խորհուրդը։ Հրաշքները չեն լինում միայն անցյալում, սիրելիներ, հրաշքները կան նաև այսօր մեր օրերում։ Հրաշքը ինչ է, որ մեր աչքի առջև բարձանում է այս գեղեցիկ ոյակև խաչը, որի խաչը մենք այսօր օրհնեցինք և օծեցինք։ Այնուհետև ներկաները օգտվում են վերջին հնարավորությունից համբուրելու խաչերը, որոնք այսօր պետք է զարդարեն Ստավրոպոլի հայկական եկեղեցու գմբետները։ Խաչերի տեղադրումը նույնպես բավական բարդ տեխնիկական աշխատանք էր, որը դժվարացել էր եղանակի պատճառով, սակայն ամեն ինչ ընթանում է ըստ նախատեսվածի։ Այնուհետև հերթով բարձրացվում են զանգերը, որոնք ցուցադրելով իրենց հնչողությունը դեպի գմբեթ են սլանում։ Տիրում է ուրախ տրամադրություն, երիտասարդները պարում են ուրախանում։ Բոլորին սպասում է մատաղը, որ բակում պատրաստվում էր նրանց ներկայությամբ։ Այն մատուցվում է նորակառույց եկեղեցում։ Արդեն բոլորը հավատում են, որ մոտ է մեծ եկեղեցու վերջնական բացման օրը, սակայն դրանով Ստավրոպոլի հայերը չեն սահմանափակվում և նոր պլաններ են կազմում։ Ծրագրերի մեջ ունենք, որպեսզի կարողանանք կառուցենք դպրոց Կիրակնորիա, որտեղ մեր երեխաները պետք է նորից այս խաչի զորության տակ ստանան և լեզու, և կրթություն, և խոսելու, և գրականություն, և պատմություն, որ կարողանանք պահենք մեր հայ լինելը, մեր ազգը, մեր եկեղեցին և մեր հավատքը։ Խաչերի և զանգերի օծումը նոր փուլ է բացում Ստավրոպոլի հայերի կյանքում։ Մենք նորից ու նորից գիտակցում ենք մեր հայկական ինքնությունը և հոգևոր արժեքները։ Աշխարհայացքային մեր սկզբունքներն այսօր ստացան իրական դրսևորում։ Շնորհակալություն նաև մեր ընկերներին, որոնք այսօր պատվար են կանգնել մեր այս հսկա կառույցի համար։ Բայա Անիսյան, Ստավրոպոլից, Հատուկ Հորիզոնի համար։